Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ես Արսեն Արզումանյանն եմ, ինչպես գիտեք, իմ ամբողջ նպատակն է Հայաստանում զարգացնել անշարժ գույքը, քաղաքաշինությունը, բայց կան պրոցեսներ, որոնց նույնպես մենք պետք է ականատես լինենք, լսենք և հասկանանք արդյոք այդ պրոցեսները կարող են ազդել նաև մեզ վրա և ինչքանով են դրանք այդ պրոցեսները ազդելու մեզ վրա և պետական պետության մեջ կատարվող այս գործընթացները, մենք պետք է քննարկենք և առաջարկենք նաև մեր կարծիքը, այսինքն տեղեկացնենք նաև մեր կարծիքը։ Այսօրվա եթերի ամբողջ իմաստը Էկոնոմիկայի նախարարության վերաբերյալ է և այն մարդուն, այն թեկնածուին, որը պետությունը որոշել է կառավարությունը կամ ազգային ժողովը որոշել է գործողել կառավարություն որպես Էկոնոմիկայի նախարար։ Որպեսզի մենք չերկարացնենք այս հաղորդաշարը, գնանք մի քիչ առաջ և ասենք, որ ես հիմա դնելու եմ այդ ձայնագրությունները և մեկնաբանելու եմ, հա, մեկնաբանելու եմ, որպեսզի մենք որպես հասարակություն, որպես այսպես ասած ամբողջ սփյուռքը միասին վերցված մեր 2 միլիոն, 3 միլիոն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, երբ որ ես ասում եմ սփյուռք, սփյուռք ես տեղեկացել եմ, մի նկատի ունեմ այն մարդկանց, որոնք որ չեն ծնվել և Հայաստանի Հանրության քաղաքացիներ չեն եղել և չեն արտագաղթել, դրանք այն մարդիկ են, որոնք ծնվել են Պարսկաստանում, Ռուսաստանում, չգիտեմ, Միացյալ Նահանգներում, Արևմտյան Հայաստանի տերիտորիաներում, արտագաղթել են կոտորածներից, գնացել են Պարսկաստանից Միացյալ Նահանգներ, բոլոր նրանք, որոնք որ չեն ծնվել և Հայաստանի Հանրապետության անձնագիր չունեն, կամ նույնիսկ եթե ունեն, ամեն դեպքում չեն բնակվում Հայաստանի Հանրապետությունում, այսինքն ունեն երկխաղաղակացություն, բայց իրաց ծննդավայրը չի եղել Հայաստանի Հանրապետությունը։ Այսօր Էկոնոմիկայի նախարարի թեկնածու առաջարկվել է մի անձնավորություն, ես նորից ուզում եմ տեղեկացնել, որ իմ քննադատությունը զուտ աշխատանքային քննադատություն է և ոչ միայն քննադատություն է, միգուցե ես անվանեմ առաջարկություն ապագա նախարարի համար, այնտեղ, որ հեռուստատեսության վրա գրված է իմ հեռախոսահամարը, ես ինչ եմ գրում այստեղ 0-55-98-55-52, սա իմ սեփական համարն է, եթե այն մարդը, որը կդառնա Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարար, անկախ նրանից ես ինչ կասեմ հիմա, ինչ չեմ ասի, ես պատրաստ եմ նույն ժամանակահատվածում օգնելու, որպեսզի մարդը այն նախորդ սխալները ինչ որ կատարվել է, չգնա այն ճանապարով, ինչով որ ինձ թվում է, որ մարդը նույն ճանապարին է, ինչ որ նախկին նախարարը կամ նրանից առաջ նախորդ նախարարները, հա։ Մենք հիմա բերենք այս ձայնագրությունը և սկսենք մեկնաբանել ձայնագրությունից հետո։ Ստիպված ստանում են Էկոնոմիկայի նախար, որովհետև գուցե այլ մարդիկ կամ չունեն, ձեր թիմը չունի կամ մարդիկ կան, որոնք որ ուղղակի չեն ցանկանում։ Ես ասեմ ձեզ, պետական կառավարման համակարգը իրականում գրավիչ չի, եկեք կանգնեք լինենք։ Ասենք թե ուզեք, ասենք քննեք այսպես եկեք այսպես ձևակերպենք, այն աշխատավարձը, որը ստանում է նախարարը, ասենք միջին կազմակերպության ղեկավարը, կամ ասենք փոքր կազմակերպության միջինից մի փոքր բարձր մակարդակի մասշտաբի մենեջերը, հա, ստանում է այդպիսի աշխատավարձ։ Չէ, ես ինչ եմ այն ասում, այո, այդպիսի աշխատավարձեր են մասնավոր համակարգում։ Ճիշտ եք ասում, ես ասում եմ դրա համար էլ գրավիչ չէ, երբ որ ես ասում եմ պետական կառավարման համակարգ, ես նկատի չունեմ նախարարի աշխատանքը միայն կամ պատգամավորի, փորձագետից սկսած մինչև բարձր պաշտոններում, պետական կառավարման համակարգ, պետական կառավարման համակարգում եթե գրավիչ է, այսպես ձևակերպենք, գնանք օրինակ հարցնենք որևէ կազմակերպության ղեկավարի, ասենք 1000 խոշոր հարկատուների մեջ, չգիտեմ, նայենք 400 քանի երրորդ կազմակերպության տնօրենի, գործադիր տնօրենի, տեսեք օրինակ ինքը, կգա աշխատի նախարար թե ոչ, փող նախարար կգա աշխատի թե ոչ։ Այստեղ մենք պետք է կասեցնենք այս ելույթը, մենք կարող ենք տասնյակ անգամ, ես կարող եմ ասել, որպեսզի դուք կարող եք լսել, սա վերնագիր այսպես է, ըստ Գևորգ Պապոյանի նախարարի աշխատանքը գրավիչ չէ։ Ես ասեմ, որ եթե ես նախորդում քննադատում եմ Վահան Քերոբյանին, իմ կողմից կլինի դիսկրիմինացիա, եթե ես Վահան Քերոբյանի կողմ եմ եղել, որ իրեն գործից հանեն, հիմա ես կարծում եմ, որ այս մարդը, եթե 3 նշանակվել է, վաղը պետք է այս մարդուն նախ առաջինը չնշանակեն, որովհետև եթե
նախարարի աշխատանքը գրավիչ չէ, այդ մարդուն էլ պետք է նախարար չնշանակեն։ Այսօրվա ելույթի իմաստը սա է, հարգելի պարոն վարչապետ, մեկ անգամ կարելի է մենք սխալ կատարենք և այդ սխալը 3 տարի գնա, եթե այդ սխալը մենք մեկ անգամ չուղենք, օրինակ համար կադրերի նշանակումը, հա, ես կարծում եմ այս կադրի, ոչ թե անձնական, ես այս մարդուն երբեք չեմ տեսել և չեմ ճանաչում, բայց լսելով նախ ասեմ, որ իրեն էլ է վերաբերվում, որ իմ հեռախոսի համարը գրված է այստեղ, կարող է հարցնել, ու քանի որ ես չգիտեմ, որ դուք լավ կադր ունեք, թե չունեք, իրանից բացի, դրա համար ես ասում, եթե նույնիսկ ինքը մնա այդ աշխատանքի, ես ցանկանեի, որպեսզի զանգահարեր և փորձագիտական խորհրդատվություններ ստանար, և որ փորձենք իրեն որպես կադր ավելի բարձրացնենք, տեսեք, ես չեմ ասում իրեն մի հանեք, ես որ լինեի կառավարության ղեկավար և լսեի նման արտահայտություն, ես այդ մարդուն այդ գործը չէի տա։ Որովհետև ինչ է նշանակում առաջին, որ նախարարի աշխատանքը գրավիչ չէ։ Դուք աշխատում եք 10,000 կադրի հետ, նախարարի աշխատավարք աշխատանքը համար մեկ պոզիցիան է։ Եթե այս պոզիցիան համար մեկը փոխենք ավելի բանը, որովհետև ես մեր բանը կանաչ մուկացնենք, համար մեկ պոզիցիան գրավիչ չէ, նշանակում է մնացած 10,000 հոգին չպետք է աշխատեն այս կադրի հետ, որովհետև օրինակի համար, եթե ես ունեմ կազմակերպություն ու ասում մի իմ գործը վատն է, գրավիչ չէ, էլ ով պետք է ուզենա ինձ հետ աշխատի, նշանակում է 10,000 հոգին պետք է գործից հրաժարվեն և գնան։ Այդ իսկ պատճառով, պարոն Պապոյան, ես կխնդրեի, որպեսի ես չգիտեմ ձեզ ինչ ինտերվյու են արել և ինչ հարցադրումներ են դրել ձեր առաջ, մինչև ձեզ առաջարկելու այդ պաշտոնը, հա, Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարի պաշտոնը ամենակարևոր, ամենագայթակղիչ պաշտոններից մեկն է, որը կարող է ստանալ ցանկացած տնտեսագետ, ցանկացած քաղաքական գործից, ցանկացած լիդեր, որպեսի ցույց տա իր տաղանդը։ Եթե այդ մարդը ասում է, նախնական բառը սկսում է, որ գայթակղիչ չէ, նրան պետք է այդ գործը չվստահեն։ Դա նույն է, որ դպրոցի գնացող երեխան ասի ես, դասատուն ասի ես, այս առարկան չեմ սիրում, իմ աշխատավարձը վատն է, այսպես սկսի ու ուզենա, որպեսի որևիցե երեխա իրանից հետո դա կրթվի։ Օրինակ, ես անշարժ գույքի մասնագետ եմ, անշարժ գույքի մեջ ինվեստիցիան ամենագայթակղիչ գործն է, մեկ րոպեում կարող ես աշխատել մի քանի միլիարդ դոլար, կամ մի քանի 100,000 դոլար, կամ մի քանի միլիոն դոլար, մի քանի տարում դու կարող ես դրա գեղեցկությունը տեսնել, էկոնոմիկայի նախարարությունը 2,700,000 հոգու, երկու, կներեք, արդեն այնքան ոգևորվեցի, որ 2,700,000 հոգու համար պլյուս 3,7 միլիոն սփյուռք, նորից եմ կրկնում, և գումարած 7 բիլիոն, նշանակում է 7 միլիարդ ամբողջ աշխարհին համար, այսինքն նետվորք ստեղծելու համար մի պոզիցիա է Հայաստանի Հանրապետությունը, որ եթե Հայաստանի Հանրապետության մի կադր կգա և կդառնա նախարար էկոնոմիկայի, սա վերաբերվում է իրեն, և այս հաղորդումով պետք է հասկանանք, մնացած բոլոր նախարարները իրար հետ վերցված։ Այսինքն, պարոն վարչապետ, դու կատարել եք հեղափոխություն, ոտքով, մենականից եկի հասել եք Երևան, տանջվել եք, դրա համար նստել եք բանտ, այդ բոլոր ճանապարհներով տեսել ենք ձեր բոլոր ելույթները ու նմանատիպ մեր բոլոր 3 նախագահները իրար հետ վերցված։ Առաջին նախագահը անցել է բանտով, երկրորդ նախագահը անցել է պատերազմով, երրորդնել է անցել պատերազմով, բայց ապրել է այդ թաքստոցներում, ինչպես այսպես ասած բամբարդներից դուրս եկած, ու գալիս է 2023 թվականին, մի հատ
երիտասարդ ու ասում են, գիտի 30 տարեկան, 31, չգիտեմ քանի տարեկան, ասում են, ինձ գայթակղիչ չէ, դա առաջի խոսքն է այն մարդու, որը չի ուզում աշխատել այդ պոզիցիայում, դուրս է գալիս, պարոն վարչապետ, դուք ես մարդուն զորով տանում եք աշխատի էկոնոմիկայի նախարար։ Եվ երկրորդ, սա առաջի քայլն է այն մարդկանց, որոնք թաքուն մտքեր ունեն, բայց պետք է թաքցնեն մի բան մեջ, որ այս պոզիցիան գայթակղիչ չէ, ով կգա աշխատի։ Սա առաջի բանն է։ Ես նորից եմ կրկնում, 2.700.000-ի, 7 միլիոն սփյուռքի և 7 միլիարդ նետվորքի գտնվում է մեկ մարդու, որն ասում է, որ այս պոզիցիան գայթակղիչ չէ։ Եվ երկրորդ, հլա չդրցած նախարար, ասում է, որ աշխատավարձը չես կարող համեմատել որևիցե մենեջերի, նախ եւ առաջին։ Ով է թույլ տվել այս մարդուն համեմատվել Հայաստանի 4000 խոշոր կամ 400 խոշոր գործատուների հետ, հլա հարց է, որ իրեն որևիցե գործատու այս պոզիցիայով որևիցե սահմանափակ պատասխանատվության ընկերություն, որը ուզում է զարգանալ, չի կարող այս կադրին բերել։ Հիմա, եթե ինքը 400 գործատուների իմաստ, 400 խոշոր գործատուների, սա նույնպես դիսկրիմինացիա է, իսկ ինչ է ինքը մտածում, որ իրան պետք է հենց 400 խոշոր գործատուները կանչեն և դնեն տնորեն։ Որտեղից է գրված, որ դու պետք է գնաս ու համեմատվես քեզ Հայաստանի 400 խոշոր գործատուների տնորենների հետ։ Նրանց ընտրել են մի բանի համար, որովհետև այդ մարդիկ իրենց գործը սիրում են։ Եթե մի հատ գործատու իմանա, որ այդ մարդը եկել է աշխատելու այդ պոզիցիային որպես տնորեն ու իր գործը չի սիրում, ոչ մի գործատու չի վերցնի։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը, հ ունի 1000 ձեր ասած խոշոր գործատուները, որոնց կյանքը կախված է էկոնոմիկայի նախարարից, և միլիոնավոր 2.700.000, որոնց կյանքը նույնպես բարեցիկ կյանքը կախված է էկոնոմիկայի նախարարից, ու պարզվում է, որ մենք պետք է խնդրենք այս մարդուն, որպեսզի ինքը ձեռք բերի էկոնոմիկայի նախարարի ոչ այնքան կարևոր պաշտոնը, այսինքն գայթակղիչի աշխատավարձն էլ ցածր է, եկեք համեմատենք։ Իրեն պարոն վարչապետն ասել է, կգնաս և կհամեմատվես, թե 400 գործատուները քեզ ինչ կառաջարկեն, բայց մենք քեզ առաջարկում ենք սա։ Ժողովուրդ, Հայաստանի Հանրապետությունը 1400 չէ, 1000 չէ խոշոր գործատուների հետ աշխատող, Հայաստանի Հանրապետությունը կառույց է, government-ը մի հատ կառույց է, որտեղ էկոնոմիկայի նախարարը պետք է ունենա ուժ, որպեսի ծառայություն մատուցի 2.700.000 մարդու այստեղ և շագրգռի աշխատի աշխարի բոլոր երկրների հետ, մաքսիմում լինի լավ կազմակերպված, բացի գեղեցիկ օֆիսներ, որպեսի նաև ապագա պարոն նախարար, ընդունելով նաև իմ քննադատությունը, եթե ուժ կգտնեք ձեր մեջ, որտեվ երբ որ մարդը մի տեղ սխալվում է, կամ մեկ բիզնեսի մեջ, կամ մեկ օրենք, եթե դու կարողանում ես ստոպ անել քեզ և հետ գալ, սխալ, կարողանում ես այսպես ասած սխալի ժամանակ հասկանալ և ուղել քո սխալը, նշանակում է դու կունենաք նաև հաջողություն։ Տեսեք, ես ձեր անձի դեմ չի, ես նայում եմ մարդ, որը որ ինտերվյու է անում և ինձ մոտ մինուսները ավելի շատ են, քան պլյուսը։ Ես ոչ մի տեղ չեմ կարող պլյուս դնել, որպեսզի ձեզ որպես նախարար ընդունեմ, բայց եթե դուք զանգարեք և փորձեք խորհրդատվություն անվճար, վարչապետի ասած 120.000 դրամը չէ, 0 դոլարով ձեզ կարելի է խորհրդակցություն և բարձրացնել, ուժեղացնել, դարձնել լավ նախարար, որտեղ ես համոզված եմ, մենք ամեն դեպքում կարող է լավ նախարարներ ունենանք կամ չունենանք, բայց դուք աշեշտում եք, հետագայում ասում եք, որ կան կադրեր, որոնք կլինեն, և կլսենք հիմա շարունակությունը, նորից եմ ձեզ կրկնում, 400 գործատուների մասին և 1000, մեր այս ամբողջ համակարգը կախված է էկոնոմիկայի նախարարի կազմակերպչական տաղանդից, բայց մեր նպատակն է ստեղծել էկոնոմիկայի նախարարությունում օֆիս, որ նույնիսկ նախարարից ինքը կազմակերպված չլինի, բայց որպիսի օֆիսը կազմակերպվի, ինչ որ մեկը պետք է այդ օֆիսը կազմակերպի, բայց երբ որ մեկը գալիս է ասում է, իմ աշխատավարձը քիչ է,
Ես չեմ կարող այդ մարդուն համոզել, որտեղ ինքը արդեն ինձ դրա մեզ վրա բոլորիս առաջ դրել է մի հատ նախապայման, որ իմ աշխատավարձը քիչ է, դուք ինձ խնդրում եք, որպեսզի ես գամ աշխատանքի։ Ես նորից եմ զգուշացնում եւ խնդրում, պարոն վարչապետ, եւ խնդրում եմ նաեւ ընդդիմության բոլոր լիդերներին, եթե ձեր կողքը կա որևիցե խորհրդական, եթե այս մարդիկ են լինելու ձեր խորհրդականները եւ ձեր նախարարները, Եվ այսօր, եւ սրանից հետո դուք դատապարտված եք լինելու անընդհատ 32 տարի այս վիճակում լինելու, որտեղ կադրերը գալիս են եւ լավա, ինչպես կասեր վարչապետը, լավացնում են, ես այդ համոզվածը, որ իր հայոց լեզուն շատ ավելի լավն է, քան իմը, բայց ես նորից եմ ասում, որ պարոն վարչապետ, այս մարդուն հետ կանչե եւ այս հարցերը նորից իրան հետ տվեք, միգուցե այս ինտերվյուից հետո դուք իրեն փոխեք մեկ այլ կադր եւ դա ինչ կտա ձեզ որպես Հայաստանի Հանրապետության կառավարության լիդեր։ Դա ցույց կտա, որ դուք շատ արագ բացահայտել եք կադրին եւ փոխանեք մեկ այլ կադրով։ Առաջին տնտեսական հանձնաժողովը փրկվել է մի մարդուց, որը լավ չէր հասկանում տնտեսությունը, այսինքն արդեն պատգամավորական բանը վայր է դրել այդ մանդատը։ Եվ երկրորդ նախարարի գործը չի կարելի տալ մեկին, որը այսպիսի արտահայտություն ամբողջ նախարարության համար մեկ լիդերի, որովհետև աշխարհում ընդունված է, որ լիդերները շատ կարևոր են ամբողջ լավագույն երկրների զարգացման ամենակարևոր գրավականը, հարցը ինչի՞ որ աշխատավարձը կա կամ չկա, հարցն է, թե դու ինչքան ես սիրում քո աշխատանքը, ես մի հատ բառ չլսեցի այս մարդուց, որ ասեր ես իմ աշխատանքը սիրում եմ։ Այսօր աշխարհում կան միլիոնավոր նկարիչներ, սովի մեջ են մահացե, երաժիշտներ, որոնք հենց այդպես էլ մահացե գնացել են։ Երաժշտությունից հետո, դրանց կամ նկարչությունից հետո դրանց նկարները միլիարդներ են վաճառվել, իրենք էլ չեն տեսել, բայց իրենք սիրել են իրենց գործը եւ աշխատել են։ Տնտեսությունը շատ հաճելի, գեղեցիկ աշխատանք է։ Եթե մեկը չի հասկանում այդ տնտեսությունից ու կազմակերպչական ձիրք չունի, չի կարելի այդ մարդուն զորով բերել դնել նախարար։ Շարունակենք լսել, հա։ Գրավիչ, գրավիչ չի, ուզում եմ ասել, պետական ծառայությունը գրավիչ չի, պետական ծառայության ոչ գրավիչները տարբեր հանգամանքներով է պայմանավորված, ոչ միայն, դուք իշեցիք աշխատավարձը, բայց միայն դա էլ չէ, ասենք ամեն մարդ չէ, որ պատրաստ է, որ իրեն քննադատեն, քննարկեն, այո, ինչու՞, ոչ հաճելի հարցեր տան, ամեն ինչ, դրան նորից գանք հետ, մանկական խափեություն, մանկական, ինչ է նշանակում գրավիչ չէ եւ մարդիկ չեն ցանկանա քննադատել, քննադատվել, կապ չունի դու մասնավոր ես, պետական ես, կքննադատեն, չեն քննադատի, այս թեման մարդուն, որ ընտրել են, որպեսի նա դառնա նախարարի թեկնածու, համար 1, առաջին, ծրագիր, որ ծրագիրի համար եք առաջինը դրել, եւ երկրորդ, իր անցյալում ինչ տաղանդավոր աշխատանք է կատարել էկոնոմիկայի կամ չգիտեմ որևիցե, աշխատանքը, որ կազմակերպել է նման աշխատանք եւ կարող է կազմակերպել Հայաստանի Հանրապետության ամբողջ տնտեսությունը։ Դուք հասկացեք, նորից եմ կընտրում, մենք, ես համոզված եմ, որ նախորդ նախարարի ժամանակ մենք մեծ սխալ ենք թույլ տվել, երբ որ մեկ կազմակերպության հաջողակ կամ անհաջող մի մարդու բերել ենք, դրել ենք միտեղ, որ ինքը բացի գործարաններից ուրիշ բան չի տեսնում։ Էկոնոմիկայի նախարարությունը գործարան չի, Ժորժ ջան, էկոնոմիկայի նախարարությունը համար 1, առաջինը, կազմակերպել օֆիս, կոչվում է օֆիս։ Օֆիսը, ընդհանրապես օֆիս նշանակում է կազմակերպել բոլոր երկրների հետ եւ ներքին քաղաքացիների գեղեցիկ աշխատանքը, որպեսզի լինի անխուսափելի կամ արագ աշխատանք։ Հիմա շարունակեք, տեսեք, այլ ինչ ասում է այս մարդը։ Տեսեք, ամեն ինչներ դուք իրա մեջ ներառում, այսինքն ես եմ ասել, որ պետական ծառայություն է, դա հատուկ ծառայություն է, եւ բազմաթիվ մարդիկ ես ճանաչում եմ, բազմաթիվ մարդկանց եմ ես ճանաչում, որոնք որ կարող են լինել լավ նախարար, կարող են լինել լավ փոխնախարար, կարող են լինել շատ լավ վարչության պետ, բայց իրենք չեն գամաստը, որովհետև այո, ճանաչում չկա ձեր կառավարության իշխանության նկատմամբ, երբ որ տեսնա, որ թիմակիցները հայտնվում են ճաղերի հետևում քաղաքական ես ուրիշ
Ban չեմ կարա ասեմ, ես պետք է մի քիչ առաջ տամ, կներեք, դուք ես եթերը, քանի որ ուղիղ եթեր է, ես պետք է մի քիչ առաջ տամ, ես թեթևացնեմ ձայնը, որպեսզի այն, որտեղ ամբողջ եթերը չեմ ուզում դնեմ. Ես խնդրում եմ այս պահը մի հատ նոր ուշադիր լսենք, հա? Մեր բոլոր են գործարարներին, որոնք նախորդ 30 տարիների ընթացքում իրենց աշխատանքով նպաստել են մեր տնտեսության զարգացմանը, մեր պետության կայացմանը, իրենց ընդառաջվել, որովհետև իրապես Հայաստանում գործարարությամբ զբաղվել է, դա հեշտ գործ չէ և դա առանձին հայրենասիրության իրակ և օրինակ է։ Ես հիմա կմեկնաբանեմ, Հայաստանի, ես նոր ասեցի, որ նախարարի ամենակարևոր գործը օֆիսն է, որպեսի կազմակերպի մարդկանց գործը հեշտ։ Ինքը չի ասում, ես որպես նախարար կգամ և կհեշտացնեմ, ինքը ասում է Հայաստանի Հանրապետությունում բիզնեսով զբաղվել է շատ դժվար ծանր աշխատանք է։ Ժողովուրդ ջան, բիզնեսով զբաղվում են բոլոր նրանք, ովքեր ընտանիք են ղեկավարում, ովքեր ուզում են ապրեն այս կյանքում և պետք է դա հեշտ լինի։ Եթե ինքը ասում է, որ Հայաստանում բիզնեսով զբաղվելը, սա անտի ռեկլամ է մեր երկրի վերաբերյալ։ Հայաստանում ինչի պետք է բիզնեսը դժվար լինի, հարգելի վարչապետ, հարգելի ազգային ժողով, հարգելի ընդդիմություն, հարգելի քաղաքացիներ, հարգելի սփյուռք, պետք է Հայաստանում բիզնեսը լինի չափից հեշտ, չափից շատ արագ, հեշտ, հուսալի և գեղեցիկ։ Հիմա շարունակենք մյուս մասը լսենք այս մարդում։ Հայաստանի համար է, որովհետև մենք Հայաստանի տնտեսության կայուն զարգացումը, այո, հարավարությունից կախված չէ, մեկ պետությունից անգամ կախված կամ խոչընդոտից, գալիս է երկրորդ հարցը, ո՞նց է կանել, դա շատ դժվար հարց է, դրենք, գալիս է երկրորդ հարցը, ո՞նց է կանել, դա շատ դժվար հարց է, և այդտեղ մենակ մենք այդտեղ որպեսի այդ ստանդարտների համապատասխանության հարցը մենք լուծենք և գնանք առաջ։ Ես ուզում եմ ասել, որ դուք ճիշտ եք ասում, այդ բոլոր խնդիրներ ու հարցերը կան, դրա համար էլ պետք է նախարարությունը լինի, գնա ու որոշի հասկանա, կարող մենք գնանք ուսումնասիրենք, հասկանանք, որ կներեք այդ գինը մենք հիմա։ Հիմա տեսեք ինչ ասում այս մարդը, ու ես ասում ինքը գնում է այն ճանապարհով, ինչ որ նախորդ նախարարն էր գնում։ Ինչ գին արժի դա։ Եվ մեջ ասպետ, տեսեք, երբ որ մենք ասում ենք, որ դիվերսիֆիկացիան չի նշանակում, որ ես եթե 100 շիշ կոնյակ եմ ծախում 80-ը մի տեղ, 20-ը մնացած տեղերում, այդ 80-ից 20-ներ տանեմ ենտեղ, դառնա 60-ը մի տեղ, 40-ը մի տեղ, դիվերսիֆիկացիան նշանակում, որ ես 80-ը կարամ դարձնեմ 100, ես 20-ներ դարձնեմ 100, ես սայատ ընտեսության զարգացունը իրական։ Հիմա այստեղ կալիս է երկրորդ հարցը, ոնց է կանել, դա շատ դժվար հարց է, և այդտեղ մենակ մենք այդտեղ բոլորը ունեն խնդիր։ Հիմա ունենք խոսում ենք կատնամթերքի մասին, չէ, շատ կոնկրետ օրինակ, մեր կատնամթերքը ենթադրենք իր որոշակի ստանդարտներով, ունի անհամապատասխանություն և այդ պատճառով չի վաճառվում, ենթադրենք արևմտյան շուկաներում, լավ, ինչ ապետ դրա համար պետք է խոսենք մեր գործարանների, կարող է պարզվի, օրինակ դրա համար պետք է ներել նոր տեխնոլոգիաների ենթադրենք, չգիտեմ, այո, փակ համակարգեր և այլը, որոնց արդյունքում կաթի որակը ավելի բարձր լինի, ու կաթետագրում նաև բնականաբար կաթնամթերքի որակը բարձր կլինի, և այսպես շարունակ, որ տեխնիկական հարցերի մեջ չխորանա, ինչ գին արժի դա։ Հիմա ենթադրում եմ, որ մեր գործարարները լավ էլ գիտեն այդ տեղը, բայց այդ գինը ենթադրում եմ, որ այն չի, որ իրենք վճարեն, կամ համարում, որ չեն կարող վճարել։ Հիմա այստեղ պետք է փորձենք հասկանանք, ինչ արժի դա, պետությունը ինչ կարող է անել այդտեղ, որպեսզի այդ ստանդարտների համապատասխանության հարցը մենք լուծենք և գնանք առաջ։ Ես ուզում եմ ասել, որ դուք ճիշտ եք ասում, հիմա մենք գալիս ենք նույն ճանապարհը, այսինքն կաթնամ մարդը նորից ֆոկուս է եղել, որպեսզի պետական բյուջեից փողը ուղարկենք, որպեսզի մի հատ գործիք կգնենք և այդ գործիքով լավացնենք։ Հիմա պետությունը ինչ անում, ամբողջ աշխարհում կապիտալիստական երկրներում բերում են Ա ստանդարտ։ Պետությունը չի կարող բոլոր անհատների մեր հարկերը վերցնելով, չի կարող աշխարհի, Հայաստանի սաղ
Bolor, discriminația ni, gena mekina se ghidez, ies chezi gorci că berem tu cat cart adres, en mekin că berem es doi cart adres, inca pet chiasi im standard cat, sa e. După ce unenas minimum sa, vorbim restoranul pet chiasi minimum, pet ca sens macruțiuna pa oves, pet che gorci că ne mana tip line, evan, ev restoran bațoră, pet che voroși ince bațelu, որտեվ եթե ստանդարտին չեղավ, ոնց որ միացյալ նահանգներում է, գրացա A, եթե A է ռեստորան, ուրեմն լավն է, եթե B է ավելի վատն է, եթե C է, նշանակում է, այս ռեստորանը մի կերեք կթունավորվեք։ Այսինքն, պետությունը շատ հեշտ մի հատ թուղթ է կպցնում ռեստորանին ու պրծնում է դրանով։ Գնում է գործարան, տեսնում է սրանց կաթը լավը չի, ասում է, եթե այս կաթը, այդ կաթի գործարանը, maximum եկամուտների փոխարեն կգնա այդ գործիքը կգտնի, կբերի կտեղադրի։ Բայց ինչ են կատարում մենք, եկել է նախարար, ասում է աշխատավարձս լավը չի։ Կգնամ 10 միլիոն դոլարով մեծ գործիք կառաջարկեմ, մեկին վարկ կտամ կամ սուբսիդիա կանեմ, X, տակից էլ այս գումարը կտանեն դեպոզիտ կանեն մի հատ ուրիշ քաղաքում, ես էլ կգնամ լավ կապրեմ այդտեղ։ Որտեղ 1000-2000 դոլարով ոչ չեմ գալու աշխատեմ։ Մի անգամից գալիս են ու խոսում են գործիքից, էկոնոմիկայի նախարարի գործը եթե Հայաստանում չկա լավ կատարտադրող, ուրեմն 7 միլիարդ գլոբուսի մեջ կա միլիոն հատ լավ կատարտադրող, որ իրանք կգան կանեն, եթե դու օրենքը դնես, վատ կատարտադրող կա, արտադրողը կթռնի, տեղը կգա լավը։ Քո մոտ մեր երկրում պետք է լավ աշխատի պետական ծառայության վերահսկողություն, ուրիշ ոչ մի բան։ Պետությունը հարկերից ոչ մի կոպեկ էլ պետք չտա, որտեվ հարկերը պետության համար ճանապարհաշինություն, ինֆրաստրուկտուրա եւ այլն եւ այլն։ Մնացած գումարներն ուղարկում են մարզեր, մարզերում մարզերը կազմակերպում են դպրոցներ, հոսպիտալներ եւ այսինքն government-ի ֆեդերալ մասը կազմում է ճանապարհները ու անվտանգությունը բանակը, իսկ մյուս մասը, որը կոչվում է, այսպես ասած, մարզերն էլ պետք է ապահովեն ներքին, այսինքն կրթություն եւ հոսպիտալներ, այսինքն առողջապահություն։ Սա է government-ի շատ պարզ բան, բայց երբ որ էկոնոմիկայի նախարարը մտածում է, որ կգա նախորդ նախարարն էլ էր ասում, 10 միլիոնանոց էկոնոմիկայի նախարարության բյուջեն հանել են 90, քանի 10 միլիարդ դրամի հանել են 90 միլիարդ։ Ինչի՞։ Ինչինա պետք այդ միլիարդները ուղարկել մասնավորին, երբ որ մասնավորի վրա պետք է մի թուղթ դնեք ու ինքը կբերի։ Ինքը կբերի, մասնավորին պետք չէ խանգարել, որովհետև աշխարհում կան միլիարդավոր դոլարներ, որ մարդիկ կցանկանան բերեն, եթե դուք ունեք փաքեջը, կարողանաք էկոնոմիկայի նախարարությունը, քաղաքապետարանները, մարզպետարանները այնպես կազմակերպվեն, նորից եմ ասում, բաց առանց դռների, եթե ցանկանաք, մենք սա միասին application center-ները կկազմակերպվեն, ոչ մի էկոնոմիկայի նախարար չի կարող գնա կաթի գործարանին, մի հատ էլ գա փիլիսոփայի, ասի ես այս գործիքի տեղը, եթե գիտեմ, մեկը գիտի, կգա մեզ կասի, տենանք պետությունը ինչ կանի, դա կաշարք է, էլ կաշարք է, պետական դիրքի չարաշահում է, ինչ ուզում եք անունը դրեք։ Ես այսօր հայտարարում եմ սա, որովհետև մարդը երեկ է խոսել, կամ այսօր է խոսել, մեկ օր առաջ, ես ուզում եմ շեշտել, որ հարգելի Հայաստանի Հանրապետության վարչապետ, երբ որ դուք հարկերը հավաքում եք, որպեսզի ձեր մոտ գումար լինի, նման մարդիկ, որոնք առաջինը պետ եկամուտների ղեկավարը, որ սխալ խորհուրդ է տվել, ապագա էկոնոմիկայի նախարարը, որ սխալ խորհուրդ է տալիս, որ կգամ սա կանեմ, հավատացեք, դուք շատ դժվարությամբ լիդերները բերում են հեղինակություն, որպեսզի կարողանան լիդերշիփ կազմակերպեն, բայց մի հատ սխալ կադրի պատճառով այդ ձեր ամբողջ ստեղծածը ու եւ ձեր ընտանիքների, ինչպես եւ ընդունված է Հայաստանում, մի նժարի վրա դրված է սուտ, իսկ մյուս նժարի վրա դրված է ձեր ընտանիքի կյանքը, արդյոք արժի այդ ամբողջ ձեր ստեղծածները մի հատ սխալ կադրի բերեք դնեք էկոնոմիկայի նախարար, ու այդ ամբողջ երկրի էկոնոմիկան գնան կաթի գործարանի ապրանք գնելուն, էկոնոմիկայի նախարարի ու բոլոր նախարարների գործը կազմակերպելը փաստաթուղթ, դիմումի ձև, ազատ դռներով, բաց դռներով, ոչ մի աշխատող պետք է ներսը թաքուն դուր պետք չունեն, այս ծեծելու դուրը պետք վերանա այս երկրում, այսինքն պետք է լինեն առաջ, քաղաքացիները պետք է գան, իրենց դիմումները տան ու աշխարհում կգան, եթե Հայաստանում մեկը կա, որ կաթ չի կարում արտադրի, Ռուսաստանից հայ կգա, Գերմանիայից հայ կգա, Ֆրանսիայից հայ կգա, Միացյալ Նահանգներից հայ կգա, այն 30 տարվա մեջ գալիս ասում էին, Սփյուռքից ասում են, եկանք, չկարողացանք, գնացինք, ցանկանում են գալ, ժորջ ջան, բացեք դռները, այս մարդիկ կգան,
միլիարդ ազատ շուկայական հարաբերություն Հայաստանը թևակոխել է կապիտալիստական ժամանակահատված եւ որևիցե մեկի կարիքը չկա սխալ նախարար նշանակում է Հայաստանի կործանում ավարտենք լսենք այս վերջի կտորը ու այսօրվա թեման ավարտենք այդ բարագայում, ասենք օրինակ, այսքան միլիարդ դրամ ծախսել, այս ստանդարտին համապատասխանությունը։ Ինքը նպատակը հարմար չհամարեն կամ համարեն, դա արդեն առանձին հարց է, քաղաքականության հարց է։ Դուք որքան եք հիմա խորամուխ եղել, արդեն պարզ է, որ դուք ենք անալու նախարար, որքան ո՞ւ եք խորամուխ եղել նախարարության ու ոլորտի խնդիրներին, ծանոթ եք արդյոք թե ինչ է թողել Վահան Քերոբյանը հաջորդ նախարարն այս դեպքում ձեզ, եւ օրինակ նույն Վահան Քերոբյանը մի շարք գրանցած նախագծերի մասին հայտարարեց, որոնցից մեկը Ինչի՞ նշանակում ավարտելով խոսակցությունս, նորից մի անգամ բացատրում եմ, էկոնոմիկայի նախարարություն պետք է մեկ օրվա մեջ 2 միլիոն մարդ մտնեն ու 1 միլիոն մարդ դուրս գան աշխարի բոլոր երկրներից պետք է գան Հայաստան հավասարաչափ կոչվում է equal opportunity, այսինքն հավասար պայմաններ, մեր բոլոր լավ պատգամավորների մեջ էլ կան, որ անթաց շեշտում են, որ մեզ պետք է լինեն հավասար պայմաններ, կան մարդիկ, որ շատ գրագետ են եւ դա շեշտում են, բայց կա մի բան, որ կոչվում է, կամ անում են, կամ չեն անում։ Ազատ հնարավորություններ, այս մարդն ասում է, ես հիմա հանդիպում ունեմ, գնամ, պետք է գնամ, խոսամ, չգիտեմ, ես։ Հիմա նախորդ նախարարը գալիս ասում է, մի հատ Գագարին ենք սարքում, 300 միլիոն դոլար ստեղ ուղարկենք, 200 միլիոն ուղարկենք, ես ենք անում, 400 միլիոն, Ժորջան, դրանք մեր երկրի ժողովրդի հարկն է, հարկի գնում է միայն ֆեդերալ կառավարությունը, ճանապարհաշինություն, ինֆրաստրուկտուրաներ, իսկ մենք որպես մասնավոր գալիս ենք, մենք ենք գումարը դնում, բացում, այն ինչ որ ուզում ենք բացենք, ես գալիս եմ սարքում եմ տում, այն մյուսը գալիս է սարքում է գործարան, մյուսը կով է պահում, ոչ մի նախարարի գործ չէ, հիմա այս մարդն ասում է, առաջուց սկսեց, որ պետք է աղքատեմ, այն միս նախարարն էլ էր ասում, ես աղքատեմ, սոված եմ, չգիտեմ, գործերս լավ չի, որ եկել եմ դարձել եմ նախարար, ես մեկն էլ հենց չսկսեց, արդեն սկսել աշխատավարձից խոսա, Ժորջան, նախարարի գործ նշանակում է leadership, որից կախված է միլիոնավոր մարդկանց աշխատանքը եւ եթե դուք տակ լավ օֆիս, օֆիս ամենակարևորն է, որովհետեւ աշխարհում ինչ կփոխվի, չի փոխվի, Միացյալ Նահանգների նախարարը, նախագահը կենթանի է, կենթանի չի, կփոխվի, Բայդենը գա, Տրամփը կգնա, մյուսը կգա, ով կգնա, մեկա համակարգը, ելի եմ նորից եմ կրկնում, օֆիսը կմնա ու մարդիկ կաշխատեն, քաղաքապետարանները գնացեք, կտեսնեք, ես համոզված եմ, վարչապետը գնացել է, այդ ամբողջ Եվրոպաները տեսել է, սիրել է Եվրոպան, եւ հիմա համոզված եմ, էլ ավելի լավ է պատկերացնում, որ այո, այդ ամբողջ Եվրոպան պետական մարդիկ չեն սա, սա այո, government-ը տվել է ազատ իրավունք, եւ անհատները գեղեցիկ կառուցել են այդ քաղաքները, որտեղ պետությունը բերել է մի բան, ստանդարտ, ուրիշ ոչ մի բան, թուղթ, իսկ հարկը այնքան մեծ հարկ է ստանում պետությունը, որ կարող է հավաքել եւ մասնագետներ եւ բելեր լավ կազմակերպիչներ, որպեսզի փաստաթուղթը ապահովեն, մնացածս գնան գործի։ Իսկ ինչ կարող է անել մի մարդ, որը որոշել է դառնալ նախարար եւ ամեն օր այն նախորդ նախարարը ամեն օր գնում էր այս գործարանից այն գործարան, Ժորջան, բայց 2 միլիոն մարդը, եթե նախարարը 150 հատ գործարան է գնացել, երկու տարվա մեջ նշանակում է օրու մեջ գործարանում է եղել, այդ մարդը application չի կարողացել, այսինքն դիմումի կենտրոն չի կարողացել սարքել։ Էկոնոմիկայի նախարարությունը, եթե պետք է լինի 1000 մետրով 100 մետրանոց օֆիս, 1000 գրենք ստեղ, 1000 մետրով 100 մետր, որ մեջը հեծանիվով կարողանաս այդ նախարարության մեջ բաց լինի, հարցերը լուծես։ Հիմա մտնում ես էկոնոմիկայի նախարարություն, մի հատ այսպես բուտ բան է մեջը ու
polițiștii nestați, u hartsmen, u motes gnalu. Ei George, ani atenți, 2 milion martu duc ce caloga menor hartsnel. Այսօրվա հաղորդումը այսքան, շնորհակալություն, աստված պահի ձեզ և աստված պահի մեր ժողովրդին։ Լավ մնացեք։